Շնորհակալություն, հաջորդ հարցը Սիվիլ։ Պարոն վարչապետ, դուք նոր ասացիք, որ ձեր նշանակված կադրերից մեկը, որ հիմա ընդդիմադիր է, ուղարկել եք ընդդիմություն աշխատելու ըստ էության արդեն, ու ուզում եմ իմանալ արդյոք ընկերներին հետ է տարել ա, թե չէ։ Եվ երկրորդ հարցս, դուք վերջերս նորից խոսել էիք օտարերկրյա գործակալների մասին, նաև ինոագենտների մասին էիք հիշատակել։ Ուզում էի հասկանալ, թե ում մասին է խոսքը ինոագենտներ ասելով կամ օտարերկրյա գործակալներ ասելով, ում նկատի ունեք, արդյոք կան այդպիսի բացահայտված դեպքեր, թե ոչ։ Նախ ես կարող եմ ասել, այդ ընկերներից ոչ մեկ չի աշխատում հիմա, բնականաբար։ Համենայն դեպս նրանք, ովքեր զուտ ընկեր լինելու փաստի բերումով են նշանակվել աշխատանքի։ Ինչ վերաբերում է ինոագենտն եւ այլն, դրանք երբեմն որպես պատկերավոր ձևակերպում են օգտագործվում, բայց ես ձեզ համար ուզում եմ գաղտնիք բացահայտել։ Մենք ունենք անձանց բավականին բավականին հաստափոր տրցակ, ով մեր մարմինների գնահատմամբ եւ ձեռք բերված տվյալներով գործում են որպես գործում են այլ երկրների օրակարգով, այլ երկրների օրակարգով։ Դա տարբեր ձևով է։ Եթե այդ մարդիկ դեռ ազատության մեջ են, դա նշանակում է, որ իրենք դեռևս այդ լրտեսության գիծը չեն հատել, բայց գործում են այդ տրամաբանության մեջ։ Շնորհակալություն։ Հաջորդ Եվ այն դեպքերում, երբ որ արդեն գծեր կհատվեն, կան, որ շատ մոտիկ են, գծին սենց եզրով քայլում են, երբ որ հատեն, կլինի հակազդեցություն։ Բայց այն, որ այսօր այդ կարգավիճակի մեջ են, ես այդ մարդկանց ցուցակ ունեմ, անուն ազգանունով, կոնտակտներով։ Ես խոսում եմ առաջին հերթին քաղաքական դերակատարների մասին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Վահան։